Ողջույն բոլորին։ Բարև, բարի օր, բարի երեկո, բարի լույս, նայած ով որտեղ ապրեմ։ Այս եթերի մեջ ուզում եմ խնդրանքով դիմեմ բոլոր այն հայերին, ովքեր իրենք իրենց համարում են արժանապատիվ հայ։ Հայկական քրիստոնեական արժեքներին, հավատքին, նվիրված անհատականություններ։ Բայց այս եթերը ոչ մեկ թող չփորձի մեկ այլ իմաստով մեկնաբանի, թե փորձելով, թե իբր թե ես ջուր եմ լցնում X կամ X-ածին X2 մարդկանց ջրաղացին, չէ, ընդամենը ուզում եմ մի հատ հարց տամ։ Հազարավոր մարդիկ համացանցային տիրույթում պայքարում են Նիկոլ Փաշինյանի դեմ, Նիկոլ Փաշինյանի վարած ոչ հայամետ քաղաքականության դեմ, չէ։ Ամեն մեկը պայքարում է յուրովի։ Մեկն ընտրում է կուլտուրական ձևաչափը, մեկն ընտրում է 18+ ձևաչափը, որից հաճախ օգտվում եմ ես, նվաստս, տկարս։ Երրորդ, չորրորդը ընտրում են ընդդիմությանը պաշտպանելու ձևաչափը, ընդդիմություն ասելով, ընդդիմություն, էլի, ասենց ձևի համար ասենք ընդդիմություն։ Ձևի հիմար կամ ոչ ձևի հիմար։ Պրոստը ուզում եմ հարց տամ բոլոր այն մարդկանց, հատկապես այն մարդկանց, ովքեր պետք տեղը գալու ժամանակ, որ ասում է, այս պահին սա պետք է։ Եկեք կանեք կողս, բերեմ մի հատ հասարակ օրինակ։ Գոյություն ունի ֆեյսբուքյան օգտատեր, հանրային գործիչ Լույսի բանակ այդ խմբի հիմնադիր Կարեն Արայան, ով գտնվում է ֆեյսբուքյան ընկերների ցանկում, ում հետ զրուցել եմ 10 րոպե առաջ։ Երբ Կարեն Արայանը Ատլասից ելնը վերջերս, կոչով հանդես եկավ, ասեց ժողովուրդ, եկեք կանեք իմ կողը հելնենք, այս ինչ գործողությունն անենք։ Քանի հոգի հելան կայնան Կարեն Արայանի կողը, անենց հետարքիր անձի։ Շատ քիչ սակավաթիվ մարդիկ, չէ։ Հա, ես տեսել եմ այդ եթերը։ Ես չկարացա գամ կայնեմ, որտեղ շատ մարդիկ հիմա են որ ուղեղի մինինգիտով են տարապում, կարան ասեն, մեզ մեղադրելուց առաջ դու քիչ կայնար Կարենի կողը։ Ես Հայաստանում չեմ։ Տարածքային առումով ես հեռու եմ։ Եթե դուք որպես հայեր, ակտիվ հայեր, քննադատում եք Նիկոլին, Նիկոլի ֆեյքաբուծարանին, որոնք չունեն ոչ մի սրբություն, խլեշում են զոհված զինծառայողի ծնողին, ամեն ձև խլեշում հասնում են առաջ։ Խիչ եք փորձում մի քիչ տարբերվել այդ կոնտինգենտից։ Հեսա կասեմ խեմ ասեմ այդքանը։ Արայան Կարենը հրապարակել է տեսանյութ։ Ասեմ ավելին, տեսանյութը շատ առումներով ճիշտ տեսանյութ է, որովհետև գոյություն ունի մեկ այլ օգտատեր, Օնո բլոգեր Հարությունյան, ով վիրավորել է Կարեն Արայանին, հա, համացանցային տիրույթով, վիրավորական բառը չեմ ուզում կրկնեմ։ Կարեն Արայանը իր միջոցներով ունեն սարը, որ տղեն հասկանալով իր սխալը, Օնո բլոգեր Հարությունյան, եթե չեմ սխալվում, ներողություն է խնդրում, ասում ախպեր, սխալ եմ արել։ Սխալ քայլ եմ արել, կներես Կարեն ջան։ Պարզ այդ տղեն ասում է, լավ, այդքանով մենք որպես հայ, որպես ժողովուրդ, որպես ազգ, եթե մնացել ազգ, կարանք սահմանափակվենք։ Երկու մարդու միջև եղել է կոնֆլիկտ։ Մի մարդը իրան թույլատրվել գրեհիկ արտահայտություններ, ոչ վայել, ոչ վայելուչ, սխալ արտահայտություններ Կարեն Արայանի կամ իր տիկնոջ նկատմամբ։ Հասկացել է իր սխալը։ Ներողություն է խնդրում։ Այդքանով մենք կարանք սահմանափակվենք, բայց չէ, մեր ժողովրդի մենթալիտետ շատերի մոտ նստած է այն խոսույթը, որ պետք է մտնեն կոմենտների մեջ, ամեն վիրավորական խոսք գրենք այդ ներողություն խնդրող տղու հասեին, խի, հասարակ հարց, ախպեր, խի, կոնֆլիկտը ձեր հետ այլ է, չէ, այդ տղեն ձեզնից հա ներողություն խնդրե, չէ, դուք չուժոյ պախմել, խեք մտնամ Արայան Կարենի էջի տակ ինքնա հաստատվում, կամ որ դրել եք ամենավերջի ձևի խլեշում եք, քֆուր, քյաֆար,
Դուք ինչով եք տարբերվում Տարոն Չախոյան Բոզածինի ֆեյքերի պոակից։ Մեծ Բոզածին կա, չէ՞ որ ազգային ժողովում է։ Հայրապետ ամենայն հայոց հայրապետին էլ ասում է Կտրիչ Ներսիսյան։ Մեծ բոզազավակ Տարոն Չախոյան։ Ասել եմ ու էլի կասեմ, Տարոն Չախոյան դու բոզի տղա ես։ Չէ ուզում քֆուրանեի։ Լավ, ժողովուրդ ջան, երկու մարդու մեջ եղել է կոնֆլիկտ։ Օնո բլոգեր Հարությունյանը տենց է այդ մարդու անուն ազգանունը։ Սխալ արտահայտություն է թույլ տվել Կարենի կամ իր տիկնոջ նկատմամբ։ Խնդրում եմ ներողություն, ասում է դեբիլը ես եմ, ախպեր, կներեք ինձ։ Կարեն էլ դա հրապարակել է, որպեսզի հանրային ձևով մարդիկ հասկանան, որ այդ մարդը սխալ է թույլ տվել, ներողություն եմ խնդրում։ Մենք կարանք այդ թեման փակենք անցնենք առաջ։ Կարանք, չէ։ Մեր ազգի մի մասը դրանց գրլեմ ու խլեշում ախի։ Դուք դրանով ում եք օգնում, Կարենին եք օգնում։ Արան Կարենին օգնող եք, գնայք կայնեք կողը, երբ որ ասում էր, եկեք հավաքվեք իմ կողը։ Քանի հոգի այդ կոմենտ գրողներից գնաց կայնեց Կարեն Արայանի կողը, որ ասում էր հելեք ոտի։ Քանի հոգի գնաց կայնեց։ Ուզում եմ պրոստը հասկանամ, էլի։ Ինքս իմ համար։ Քանի հոգի գնաց կայնեց Կարենի կողը։ Այդ գերակտիվ կոմենտ գրողներից։ Հե՞։ Քչեր է, չէ՞։ Բայց այդ Կարենի կողը կայնողներն էլ հաստատ կոմենտ չէին գրում այդպես բաներ։ Որտեվ նորմալ հասկացողություն ունեցող մարդը հասկանում է, երկու մարդ ունեցել են հանրային տիրույթում, որը միգուցե իմ համար որոշակի առումով ընդունելի չի, չնայած ես շատ հաճախ գրել եմ մարդկանց, ում համարել եմ, որ արժանի է գրելու։ Իմ ցելը Նիկոլ Փաշինյանն է։ Իմ ցելը մի հատ ողորմելի կապիտուլյանտ լրփի տղա է։ Իմ ցելն է դա։ Բայց այնպես չի, որ ասենք ընդդիմությունը ինչ անում է, sense հալած յուղի պես ես ընդունում եմ։ Բայց եթե մարդիկ ունեցել են հանրային տիրույթում կոնֆլիկտ, այդ կոնֆլիկտը իրանք նալադիտ են արել, իրանք իրանց ձևով։ Սխալ եղող կողմը ներողություն է խնդրել։ Կարենն էլ ինձ թվում է այդքանով բավարարվել է։ Որտեղ նոր եմ զրուցել Կարենի հետ։ 10 րոպե առաջ։ Ու ինձ թվում է ես ու Կարենն իրար հասկացանք, որ ամեն ինչ չափի մեջ է սիրուն, էլ եմ ասում, այդ տեսանյութը ամենևին էլ սխալ չի։ Մարդը սխալ բաներ ասե, հանրային կարգով էլ ներողություն է խնդրել։ Բա կոմենտ գրողները, հարգելիներս։ Այդ որ խլեշ եք գրեմ, ում եք օգնում։ Կարենին եք օգնում, այդ տղուն եք ստորացնում ձեր ձևով։ Խի։ Իմաստը որն է։ Անենց հետարքիր անձի։ Ձեր այդ չգիտեմ էլի, ձեր դրամապանակում գումարը ավելանամ։ Ինչի եք դուք դրանով ուզում հասնեք։ Եք քլնգող եք։ Հա։ Լավ կոմենտ գրող եք, լավ քլնգող եք։ Եկեք իմ հետ միասին, այդ հանք մտնենք ադրբեջանական սայտեր։ Որ կոմենտ եմ գրեմ, մի հատ կողից հայ չկա, որ ինձ վիրավորող ոման ինցեստի զոհին պատասխան վիրավորանք կրի։ Վախը մեկ ձեր էջերը բլոկ են դրա համար։ Հա։ Բա որ վախը մեկ ձեր էջերը բլոկ են։ Խեք վիրավորում մի հատ հայ ով սխալ բան արել։ Ձեզ չվերաբերող թեմաների մեջ մտնելով դե չի կարելի թեման, թեման Կարենինն է ու այդ ներողություն խնդրող տաղունն է։